ավտոդրայվ հաղորդումը եւ ներկայացնում եմ իմ նոր սերնդի մեքենան 21011 մականունը, որի իմի ներխուժենք սրա։ Կաշվ է սրա։ Կոնդիցիոները դրսից ունենք սիգնալ, որը ազդանշան ունենք, որը ունի քամելեոն 3-ան սպիտակ հարավոցյան կապուտ, ասենք բեռնախցիկի։ Մենք իրան որ ուզում ենք կանգնացնենք, ինքը չունի դարմազնոյ համակարգ, որովհետև մենք սրանցով ենք այսպես։ Այստեղ ձգավորում ենք հիբրիդի հոսանքը։ Այստեղ հովացումն է կատարում ներսի նստողի համար։ Սա խալաձելնիկն է, իր մեջ ունի սնունդ, որը որ երկար ճանապարհի ժամանակ կարելի է օգտվել։ Դռները վակում են, որոշել եմ, որ ավտոդրայվին վարեմ։ Ինձ թվում է առաջին տեղը գրավեմ։ Գնացի, ստեսուն ձեր, շնորհակալություն։